Հարգելի ծնողներ, պարզապես դաստիարակեք ձեր տղաներին, սաստեք, պատժեք, իրենք ինչպես ձեր, այնպես էլ հասարակության համար մեծ վտանգ են ներկայացնում։ Ոչ մեկ չփորձի ասել, թե բանակում է բարդակ, այդ հենց ձեր ընտանիքներում է բարդակ, որ մի տղա երեխա չեք կարողանում դաստիարակել։ Դեպքը տեղի է ունեցել սեպտեմբերին, իսկ կալանքը եղել է նոյեմբերին, այն էլ 20 օրով։ Այդ մարդիկ արդեն ազատության մեջ են։ Ազգովի պետք է նման արարքները հանրային պարսավանքի արժանանան եւ հանրային հեչեղություն ստանան, որ ամաչեն մարդիկ իրենց արարքներից, իսկ իրավապահ մարմիններն էլ հետևողական լինեն։ Զորական գյուղում տեղի ունեցած դեռահասի ծեծի դաժան տեսարանն ապացույցն է բռնության մշակույթի եւ մեր հանրության մեջ սամասուդի մեթոդների առկայության։ Դեռահասների հետ կատարվողը արտացոլումն է այն տեսարանների, որոնց մենք ականատեսն ենք լինում Հայաստանի կառավարման բարձր մարմիններում։ Հայրեր, եթե ունեք արժանապատվություն, ձեր կյանքի կարևոր գործերից մեկը համարեք ձեր որդիների արյան մեջ ներարկելը, որ կյանքի ամենանսեմ երևույթներից մեկը խմբով մեկի վրա հարձակվելն է, խմբով մեկի վրա ինքնահաստատվելը, լինի ֆիզիկական թե բարոյական տարբերակով։ Բռնության ցանկացած դրսևորում բացարձակապես անընդունելի է, իսկ պետությունն ունի պարտավորություն ապահովելու անչափահասների անվտանգությունը դպրոցում, ուսումնական այլ հաստատություններում եւ դրանցից դուրս։